ինձ համար շատ հուզիչ էր զինվորների հետ մեր հանդիպումը, որովհետև զգացի, որ մենք բոլորս հայերս պարտքով ենք մեր նախնիներին, որ արդեն ազատված են նահատակներում, և ներկա զինվորները, որ սահմանը պաշտպանեն, կոնե իրենց համար, իրենց այդ բոլոր աշխատանքի նվիրումի համար մենք պետք է բոլորս Հայաստան վերադառնանք։ Ինձ ավելի շատ դուր եկավ Ձեր պապիկ ու տատիկի մոտը, որ բոլորս երգում էինք, սրբազանները, Ձեր հայրերը, երեխաները, բոլորս։ Ես զգում եի ուրախություն, հպարտություն, զգում եի, որ հայրենիք ունեմ։ Ճաշերը ավելի համովին հոս, միսերը, ես ծիրան չեմ սիրել Ամերիկայի մեջ, բայց հոս շատ համով են։ Ամեն մարդ միշտ կերկեգոր և կբարեգոր և դարբեր կյանք մնե, ավելի ուրախ և ավելի միասին ենք միշտ և միասին հայ ենք և ավելի կարևոր է մեր համար։ Աստվածը հոս կապրի։ Այստեղից մենք գտանենք Արցախի շունչը, գտանենք Էշմիածնի շունչը, գտանենք Հայաստանի շունչը, որ նրանց հաղորդենք այստեղի ոչ միայն գեղեցկությունը, այլ նաև ժողովրդի ոգին, որով իրենք բռնվել են այս հողին։ Ես կարծում եմ, մենք ավելի պայծառացանք, մեր ընդհանուր հոգևոր դաշտը զորացավ, ժողովուրդը տեսնելով այսքան ուխտավորներ, գոտե պնդվեց, մխիթարվեց։ Ինչ ես կարծում եմ, մեր Արցախի սրբավայրերն էլ իրենց սուլ զորությունը փոխանցեցին մեր երիտասարդներին։ Իրենք էլ ավելի զորացած, ուխտը կատարած, ավելի բարվոք վիճակով պիտի վերադառնան իրենց հարազատ տները։